Nikol en kopparancu men kohtan en yastu. Hani ayı kınat mandın en kes. Hingi tunoğu kınat an gokları. Oren kop. Yemal kostanla ne kadar kostanla? Bir de babanın içi değil. Hangisi? Akşam, Akşam. Maksim Artık, Esma Artık. Şey Esma Artık özüme gönan adı. Önde gönanı ama. İnç esası. İnç ekası. Zermit Uliran. Atami Tegesleri. Bugün çek pangarım ben. Bak, on çek pangarım. O an pangarım. Zene Basto! Basto! Zene Basto! Zene Basto! Hangisi de? Zene Basto! Martı kızım en asıl nakagayın ban o men asıl. Martı da asıl en güç kurdu. Martı asıl. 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 Zerebasto! Zerebasto! Huligan! Rakot! Huligan Rakot! Rakot! Top the poop! Top the poop! Rakot! Seliga! Top the poop! Bolore toki bana! Bolore! Bolore sahmen içi biraz dur bel Ինչ օրենքով իրանք թույլ չեն տալիս, էդի որ օրենքն է։ Այդ օրենքն էլ եթե դուք ունեք ոստիկաններին վերաբերյալ, բերեք բարձրաց այն ստեղ կարդացեք, որ ես իմանամ, ոստիկանը իրավունք ունի իմ ճանապարհը փակի թե ոչ։ Բայց ուրիկ ինտեղ են, որ մարդա մորդում, ինչ ես հեվերը գրպանը կանգնե, այդ օրենքում ում համարա։ Արշակ, ավտոտ քշի արա։ Վենա պեմպեմ, պեմկեմ բերու։ Պեմկեն է դա բերում։ Ավտոտ։ Դա ուզել է բերում։ Ավտոտ։ Մոտեցի։ Hello. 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 Hello.
Okay. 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 Այս այս անձնողները մարշուկեքով ասում են, պիտի բոլորը, եթե մարդը կանգնեն, այո, միանան մեզ, որ բաղը իրանցկներում էլ կարացեցպան։ Հանատով, որ նայման, սեղ ասկես, մոտեցապ ես։ Մարդ հասնք թե մոտեցապ։ Իսյանցը։ Մեկը թախիմով դուրս եկավ, պայքարը իրա անցնեմ, նաև պիտի ճուրտակ մայրերին, որ օրենքով չեն գալիս։ Բռնեցին մարդուն տարան ավտոյով։ Իրավունքները պաշտպանելու համար։ Գոնե մեկը անտարբեր չանցավ։ Ոստիկանապետը բարեփոխումներ անում։ Թող մի հատ այդ օրենքը սովորացնի իր ոստիկաններին, որ օրենքով դուք չի տալի քաղաքացիներին քայլեն նախագահականի մայթով։ Այ ես խնդրում եմ ես խոսքերը դնեք, պարոն Գասպայրյանը, թող իրա ոստիկաններին անգիր սովորացնի այդ օրենքը, որ ես քայլելով անցնեմ, որ թույլ չտան հարցնեմ, որ օրենքով թույլ չեք տալի, ես որպես քաղաքացի անցնեմ։ Ինչ ա նշանակում, եթե ես այսօր սև ազգեստ եմ, գիտեն, ինչ ճանաչում են, որ ես Տիգրան Օհանջանյանի մայրն եմ ու չեմ կարող նախագահականի կողքով մայթով քայլել, ինչու։